Մոսկովյան հանդիպան հետ կապված այդ հանդիպման մասին երեք հայտնի դարձավ, մինչ այս խոսվում էր նախարարներից հետո Քիշնևում հանդիպման մասին, ինչ առաջարկի, օրակարգի հետ կապված ինչ է հայտնի, ինչպես ստացվեց, որ մինչև այնտեղ տեղյակ չեմ, ոչ թե տեղյակ չեմ, այլ ես այնպես սեր չունեմ ինչին ոլորտը չի, խնդրեմ այդ մասով մեր արտաքին քաղաքական ես նկատի եմ թիմին ներկայացվեց ինչ որ մանրամասներ թիմին ինչ ներկայացվեց Մոսկովյան առաջիկա հանդիպումը որ պետք է լինի Ալիևի հետ սա կարծես թե դե գիտեք նորություն չի պարզա չէ ինչի մասին են խոսելու պարզ է բայց պարզապես այս հանդիպումը լինելու է նախարարներից անմիջապես հետո մինչև Քիշնև մեկնելը որ ո՞րն է հարցը հարթակները տարբեր հարթակներում այս բանակցությունները եւ օրակարգերի տարբերությունը ձեզ մանրամասն Իսկ ով ասում որ օրակարգի տարբերություն կա։ Պարոն Փաշինյանը վերստին հայտարարեց, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 86600, դա գիտենք ներառում է նաև Լեռնային Ղարաբաղ արդյոք խմբակցության անդամները հետաքրքրվեցին, ի վերջո Հայաստանը Արցախը ճանաչում է Ադրբեջանի մաս, թե ոչ։ Ես կարծում եմ այդ բնականաբար նույնպես եմ ասում, թե ինչ այսպես կոնկրետ որ անձի կողմից ինչ հարցադրում է հնչել, ինչ պատասխան է եղել, այսպես կան ունեմ, տղաներն ասում են այսպես կան, ինչ հարցադրում է եղել, ինչ պատասխաններ է հնչել, եկեք չմարամասնեմ, բայց կարող եմ ասել, որ մոտես երկու ժամ թվեց, այդ երկու ժամ ընթացքում, այո, եթե բոլոր ասպեկտները հարցի քննարկվել է, և կարծում եմ նաև առաջիկա հարցի պատասխանի ընթացքում, այդ հարցադրումը, որը որ նաև դուք եք տալիս, կհնչի և կլինի նաև պատասխան։